Ինչքան հետաքրքիր է, չէ, որ երբեք չենք ստուգում մեր շալվարի գրպանները, չգիտեմ, ծակ ա, պոկված ա եւ այլն, բայց միշտ մեր հեռախոսը, որը կարելի է ասել թանկարժեք իր համարվում ու շատ կարեւոր, միշտ դնում ենք մեր գրպանում առանց կասկածելու, առանց ստուգելու, որ գնում ենք սուրճ ենք պատվիրում, բնականաբար չգիտենք աշխատողներին անձնական մակարդակում, բայց վստահում ենք, որ ամեն ինչ նորմալ կլինի, չենք էլ տենում ոնց են պատրաստում, բայց վստահում ենք, որ ամեն ինչ նորմալ կլինի, վճարում ենք դրա համար նախապես, բայց Աստծուն, որը կատարյալ է, չենք կարողանում վստահել։ Աստծուն, որը որ երբեք չի ձախողվել, չենք կարողանում վստահել։ Փորձում ենք ամեն ինչ պահել մեր ձեռքում, ու մենք, որ այդքան սխալական ենք ու այդքան ոչ կատարյալ ենք, չենք կարող վստահենք կատարյալ Աստծուն, բայց այս մանր բաներին շատ հեշտ կարողանում ենք վստահել։ Ինչի՞ է, մտածեք այդ ուղղությամբ։